Ան հետ գորածների հարազատներից ինձ մոտեցան եւ մենք մեղավոր ենք այդ մարդկանց առաջորդ։ Մեղավոր ենք, այո։ Բայց նաեւ ուզում եմ հավաստիանալ, որ ամեն հնարավորը արվում է։ Երեք մի հրաշք տեղի ունեցավ, երբ որ անտառներում 70 օր պատսպարված մեր 6 զինվորներ գտնվեցին եւ էվակուացվեցին։ Շատ այս ուղղությամբ աշխատանք արվում է արդեն բավականին երկար ժամանակ, բայց առաջի անգամ է, որ արդյունք է տալիս, որովհետև բազմաթիվ բարդություններ կան այս գործում։ Ես այս թեմայով երևի ցույց չասեմ, տասնյակ անգամ այս հարցը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եմ քննարկել։ Քննարկել ենք ռուս խաղաղապահների հրավանատարների հետ։ Իրենք էլ իրենց հերթին բնականաբար քննարկել են, քննարկում են Ադրբեջանի ներկայացուցիչների հետ եւ ծնողները նույնիսկ մտածում են շատ դեպքերում, որ մենք ասում ենք, հա, անում ենք, բայց իրականում ոչ մի բան չեն կանում։ Իրավունք ունեին այդպես մտածելու, որովհետեւ արդյունք չկա։ Եթե մի բան արվում, արդյունք չկա, բարզա մարդիկ այդ հուզական վիճակում ինչ ապրումների մեջ եւ իրենք իրավունք ունեն մեզ մեղադրել, բայց այդ երեկվա դեպքը հրաշքի էր նման, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանի նախագահին Վլադիմիր Պուտինին, որ այդ ջանքը գործադրվեց ի վերջո, որովհետեւ ամենամեծ բարդությունը գիտեք որն է, որովհետեւ տարածքը մեծ է, այսինքն չգիտեն կոնկրետ որտեղ են մեր տղերքը, որտեղ են, որ մտնեն ընտեղից դուրս բերեն։ Տարածքները շատ մեծ են։ Եղելա որ մտել են բարձրախոսով հայտարարել են, ռուսերեն են հայտարարել, որ հրադադարը արդեն դուրս եկեք։ Եղելա որ հայերենով են հայտարարել, արձագանք չի եղել։ Ու մենք մտածում ենք, որ կարող է արձագանք չի եղել այն պատճառով, որ չեն վստահել մարդիկ, որտեղ հայերեն խոսալը դեռևս չի նշանակում, ուրիշներն էլ կարող են, ադրբեջանցիներն էլ կարող են հայերեն խոսել, առավել եւս ռուսերեն։ Հետո մենք մտածեցինք այնպես անել, որ այնպիսի մարդ հայտարարություն անի, որ իրեն ծանոթ լինի, որ ձայնը լսվի։ Վերջը այդքան ժամանակ արդյունք չտվեց, երեք վերջապես արդյունք տվեց։ Ես էլի շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր նպաստել են, որ այս հրաշքը տեղի ունենա։ Ասեմ, որ տղաները բոլորը իհարկե հյուծված են, բայց նրանցից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում, եւ նախնական ինչքան ինձ ասել են, որ որևէ մեկին հաշմանդամություն չի սպառնում, այսինքն տղաները լիարժեք կվերադառնան լիարժեք կյանքի, եւ իսկապես այսօր դա շատ խորհրդանշական է։ Սիրելի սիսանցիներ, ես շնորհակալ եմ ձեզ։ Ես շնորհակալ եմ։ Գիտեք,